Գեոթին փակbaşնետիրական ընկերության կողմից շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննության ներկայացված Ամուլսարի հանքարդյունահանման համալիրի նախագծի եւ շմակ հաշվետվության վերաբերյալ տեղի ունեցան հասարակական լսումներ, որի ընթացքում ընկերության մասնագետները պատասխանեցին ներկա քաղաքացիների եւ գրավոր եղանակով ստացված հարցադրումներին։ Գեոթիմի բնապահպանական եւ սոցիալական ծրագրերի համակարգող Արմեն Ստեփանյանն առանձնացրել էր Էկոլուր տեղեկատվական հասարակական կազմակերպության կայքեջում հրապարակված մի հոդված, որտեղ հեղինակը Ամուլսարի նախագծի հետ կապված իր մտահոգություններն էր հայտնել։ Չնայած լսումներին Էկոլուրից ներկայացուցիչ չկար, այնուամենայնիվ մասնագետները պատասխանեցին հոդվածում արծարծված բոլոր հարցերին։ Նախագծի ենթակառուցվածքը հիմնականում տեղակայված է Արփա եւ Որոտան գետերի ջրահավաք ավազանում, որոնք իրենց հերթին մտնում են Սևանա լճի ավազանի մեջ։ Հոդվածի հեղինակը ռիսկեր է տեսնում երկրի ռազմավարական ջրային ռեսուրսների հետ կապված։ Սևանա լճի պահպանման փորձագիտական հանձնաժողովի ներկայացուցիչ Գիտությունների ազգային ակադեմիայի անդամ Ալեքսեյ Տարվերդյանը բացատրեց, սահմանված դրույթները պահպանելու դեպքում որևէ վտանգ չկա։ Հանձնաժողովը տվել է նախագծին դրական եզրակացություն։ Տեղեկատվությունը, թե Ամուլսարի նախագծային տարածքում ուրանի առկայությունը շուրջ 100 տոննա է եւ այդ մասին նշված է նաեւ Գրոմովի եւ Կոլցովի հետազոտություններում, հերքեցին համապատասխան մասնագետները։ Ոչ մի տարբերություն չկա ուրանի պարունակության մեջ սովորական խոսքօրինակ Արարատյան դաշտավայրի նմուշների մեջ եւ մեր հետազոտած նմուշների մեջ։ Մտահոգություն էր հայտնվում նաև ցիանային արտադրամասի կույտային տարալվացման հետ կապված։ Կարծիքի հեղինակը պնդում է, որ շմագում ոչ մի տեղ նշված չէ ցիանային հնարավոր արտահոսքի մասին, մարդկային գործոնների, տեխնիկական եւ բնական աղետների դեպքում։ Մասնագետների բնորոշմամբ չհիմնավորված մտահոգությունները պայմանավորված են նրանով, որ վերջիններս չեն ծանոթացել շմագի հետ ամբողջությամբ։ Վթարային իրավիճակներում շինությունների ներքին քիմիապես իներտ նյութերով պատված տարածքների ծավալը թույլ կտա ընդունել պայստավորված ցիանիդի լուծույթի ամբողջ քանակը։ Բացի այդ, վթարային համակարգը անմիջապես միացում է ջրաշիթային սարքերը եւ լցվող ջրի ծավալը թույլ կտա նվազեցնել լուծույթի կոնցենտրացիան մինչեւ անվնաս աստիճան։ Սակայն նույնիսկ եթե լուծույթը արտահոսի, այն կհոսի դեպի անձրևաջրերի ավազան կամ հատուկ ավազաններ, որում արկա կլինի ջրային զգալի զանգված, որը կվերջանականապես կչեզոքացնի այդ լուծույթը։ Ինչ վերաբերում է կենսաբազմազանության հետ կապված խնդիրներին, ապա թռչնաբաններն, ովքեր ուսումնասիրել են տվյալ տարածքում թռչունների միգրացիոն չուն, մեծ հետ զրույցում ասացին, որ խոցելի տեսակների համար թե կերակրման բազայի, թե բնադրավայրի առումով որևէ սպառնալիք չկա։ Հանքի շահագործումը հենց որ սկսվեց, մենք բնականաբար կշարունակենք մշտադիտարկումները, մոնիտորինգը։ Համապատասխան ուսումնասիրության արդյունքում հանքավայրի տարածքում հայտնաբերվել է նաև կարմիր գրքում գրանցված պոտետիլա ծաղկի տեսակը։ Конечно, будут семена собраны. Семена будут переданы в генбанк, сохранены на века. Сами растения постараемся перенести в другие места. Ազդակիր Գորայք համայնքի արոտավայրերի մի մասը ընկնում է հանքարդյունաբերության համար նախատեսված տարածքում, չնայած հանքը դեռ չի շահագործվում կամ պնդումներ, որ նշված տարածքի խոտը անասունները չեն ուտում։ Նման խնդրի մասին գյուղացիները սակայն չէին լսել, ավելին բացատրում են։ Հիմնականում արոտավայրեր են, իսկ որ ավելի ճիշտ ավելի ստույգ ասեմ, այդ մասերը որտեղ որ պետք է շահագործվի, արոտավայրերի տեսքի հողեր են, բայց երբեք անասուն չել հասնում դե արածելու այդքան հեռավորություն կա, էլի։ Ժողովրդի մեջ տարածված կասկածներ կան, որտեղ հանք են բացում, այնտեղ անպայման պետք է խնդիրներ առաջանա, բայց ես չեմ կարծում, թե 21-րդ դարում պետք է այդ հարցին նույն տեսանկյունով նայել, ինչ որ ենթադրենք 19 կամ 20-րդ դարում։ Հիշեցնենք, բնապահպանության նախարարությունը ընկերության կողմից սահմանված բոլոր ընթացակարգերը կատարելուց հետո առաջիկայում կտրամադրի համապատասխան փորձաքննական եզրակացություն։